Эдак Эдгару Руслановичу. Бурные наши с вами аплодисменты ему. Что мы сегодня... Понятно, для чего мы собрались? Сирели Айжоу, Сирели Залка Айжоу, Сирели Казалькилиса Айжоу, Сирели Айазма Айжоу. Եսօր իսկականից տոն է մեր ցանկայում, իսկականից տոն է մեր այազմայում, որովհետև եսօր մենք աֆիցիալ նպանանքը մեր Հուսան հավասու հուշարձանը, իսկականից, աչերիտնոյ ռաս, մենք ամեն աշխարին, հայ ազգությանը, ցույց ենք տվել մեզ լեռնային աշխարում, ցանկայի շրջանում, վիդայուշի մարդիկ կան, շատ-շատ մեծ մարդիկ ենք ունեցել, մեծ մարդիկից մեկը մեր Հուսան հավասին. Եսօր բերեք աֆիցիալ նպանանք ես արարողությունը, այազմայի ժողովրդից մեծ խնդրանքներ, պահեցեք, պաշտպանեցեք ես գեղեցկությունը, ես գեղեցկությունը իրազ է բոլորիս համար, դրագի է մայի, ադվուս լավախ յա պապրովույ նա ռուսկմ իզիկե, զնաչիտ, սիվոնի ունաս տրժեստո, վիլիկի տրժեստո, վիլիկի սաբիթի, ծալքի, Կիզիլքիլիսի, Վայազմի, для всего армянского народа. Сегодня мы открываем, официально открываем памятник в честь нашего Кусан Хавасы. Дорогие аязминцы, мы вот это передаем вам. Сохраняйте наши традиции. Каждый год я обещаю вместе с вами приехать отмечать праздник Хавасоба. Спасибо вам за все. Субтитры создавал DimaTorzok